Ողջույն բոլորին, բարի լույս, արթնացեք, բարև մենք ենք եւ բարև մենք եք նե եթերում։ Մենք կրկին եթերում ենք եւ ամբողջովին պատրաստ ենք ձեզ ուղարկել ինչպես եւ ամեն օր, ամեն աշխատանքային օր դրական դրամատրություն, դրական էմոցիաներ եւ մասնագետները կլինեն այստեղ մեզ մոտ տաղավարում գրեթե ինչպես գրեթե միշտ։ Նրանք կտան հետաքրքիր եւ խելացի խորհուրդներ կապված ձեր երեխաների հետ։ Սա խոսքս արդեն Անուշիկի Էջի մասին է, որտեղ կրկին հետաքրքիր հյուրեր լինելու հետաքրքիր նաեւ հյուր ունենք։ Մենք սակայն մինչ այդ արևիկը կասի, թե էլ ով է լինելու մեզ մոտ։ Այսօր մեր տաղավարում նաև լինելու է Նարեկ Դուրյանը պրեմիերա բաժնի շրջանակներում եւ իհարկե Սոնյան է լինելու ծաղիկները իր հետ բերել, կարծես թե կոմպոզիցիան հավաքելու եւ մնացած բոլոր արդեն իսկ սիրված բաժիները այսօր անպայման լինելու են։ Բայց այսօրվա եթերը մենք ուզում ենք սկսել մեր հյուրից, մեր հիմնական հյուրից, որը արդեն այստեղ է տաղավարում։ Մարդ, ում հետ կարելի է ամեն անգամ հանդիպել, շատ են թեմաները խոսելու եւ յուրաքանչյուր անգամ կարող ենք փորձել մեր շնորհակալական խոսքը ասել եւ հարցեր ուղղել նրան, սակայն այս անգամ բացի մնացած բոլոր հարցերից եւ թեմաներից կա եւս մեկ առիթ եւ թեմա, ինչի համար մենք նրան հրավիրել ենք այստեղ։ Այստեղ է սիրված շատ լավ երևանցի, շատ լավ երաժիշտ Ֆորշը, եւ նրան կարող ենք արդեն մենք շնորհավորել, քանի որ օրեր առաջ նա դարձավ նաեւ վաստակավոր արտիստ։ Բարի լույս Ֆորշ։ Բարի լույս։ Բարի լույս, շնորհավորում ենք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ընդհանրապես Ֆորշը կարծում եմ այն մարդկանցից է, ով սերունդ է դաստիարակել, կոնկրետ ես կարող եմ իմ սերունդի մասին ասել դա, եւ ունի խելացի երգեր, խորը երգեր եւ երաժշտություն համապատասխանաբար, եւ խոսքերի մասին է եւ երաժշտության։ Ֆորշ, կուզեի այսպիսի հարցով սկսեի, ինչպես ես ընդհանրապես արթնանում, ինչպես ես սկսում քո օրը, եւ դժվար է ես համար դժվար է արթնանալ արվեստագետին։ Չէ, ընդհանրապես արթնանալը մի քիչ դժվար է, մեծամասնությամբ ես արթնանում եմ շատ ուշ, բայց բացառություններ լինում է, որ կարող եմ արթնանալ մի օր ժամը 10-ին, լինում է, որ դա շատ շուտ է ձեր համար երևի, այդ շուտն է, վաղ առավոտյան լինում է, որ կարող եմ արթնանալ 1-ին, 2-ին, դեպքեր առնում որ 4-ին։ Լավ, ինչպես է սկսվում օրը, այսինքն մարդիկ կան սուրճով, մարդիկ կան թեյով, մարդիկ կան երաժշտություն են ինչ-որ միացնում։ Մեկ-մեկ սուրճ, մեկ-մեկ թեյ, իսկ երաժշտություն չէ, երաժշտություն համարյա չեմ միացնում, նախ ընտրում եմ լուրերին հետևել։ Շարունակին թեման վաստակավոր արտիստի, թեպետ դա չէ միակ թեման այսօրվա հանդիպման, բայց երկար տարիներ ստեղծագործելուց հետո ես չեմ կարծում, որ արտիստը հենց դրան է սպասում, բայց ամեն դեպքում կարծում շատ հաճելի է յուրաքանչյուրի համար եւս մեկ անգամ գնահատված լինելու։ Բնականաբար հաճելի է, եւ դրան սպասելը ինձ թվում է շատ սխալ է, որովհետեւ իմ մտքում նույնիսկ չէր անցնում, որ դες բան կարա լինի։ Իհարկե շնորհակալություն գնահատանքի համար, բայց ըստիս դա մտածող եւ գործող արվեստագետի մոտ պետքա ինչ որ արվեստի վրա ինչ որ էական դեր պետքա չխաղա, համենայն դեպս իմ մոտ դա այդպես է, որ ինչ որ դեր չի խաղում կոնկրետ արվեստի մեջ, ուղղակի հաճելի է գնահատված լինել այդքան բան։ Այս շատ հայտնի երաժիշտներ իրենց անունը օգտագործում են նաեւ ինչ որ բիզնես ստեղծելու նպատակներով, կան մարդիկ, ովքեր ինչ-որ արտադրանքներ են անում, հագուստ են պատրաստում, կան որ ինչ-որ ծառայություն մատուցող ընկերություններ են ստեղծում։ Արդյոք դուք պատրաստվում եք ձեր անունը օգտագործել կամ ինչ-որ որից է ընկերության հետ համատեղ։ Չէ, չեմ պատրաստվում, եւ ընդհանրապես չեմ էլ մտածել դրա մասին։ Բայց միգուցե լավ միտք է։ Դե եթե առաջարկություն լինի, կարելի է մտածել։ Չեմ ասում, որ պատրաստվում եմ եւ 100%-ով հա, բայց դե խելքին մոտ բանա կարելի է մտածել։ Դա ձեզ ամեն դեպքում չի խանգարի ստեղծագործական կյանքում։ Իսկ մեզ էլ այս պահին կարծում ընդհանրապես չի խանգարի դիտել տեսահոլովակ Ֆորշի կողմից, հենց այսպես էլ ապրում ենք։ Ռեժիսոր Դավիթ Բաբայան։ Ձեր աստառն է, սա ձեր արկուն, սա ձեր հոգին, որ զգեստ է անգույն, սա է ձեր տան հիշված ճանապարհը, սա ձեր աստառն է,
սա վերարկուն, սա ձեր ասած ստի պատասխանն է, սա հարևանն է հոգևարկում, սա իմ ընկեր Աշոտ Գևորգյանն է, սա նրա շունն է, որ չի հաչում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, սա տրոլեյբուս է, սա ավտոբուս, սա թուղթուգիր է, սա գետնանցում, սա ստորացված կողով կոնկերն է, նա էլ իրակ յորաչի վղթում, սա նկարիչ Արմեն Խոջոյանն է, սա էլ ռիպսիկն է, սուրջը եփում, սա էլ խելարկ Սմիքայելյանն է, նա խմելուց հետո չի ծամում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, Երևանցի Ռուբեն Հախբերդյանն է, սա մեր ուստեն է, սա էլ Դավոն, սա իմ ընկեր Գուգո Ամիրյանն է, սա Ծատկարենն է, սա Գինետուն, սա մեր խորեն Աբրահամյանն է, Ջանի Բեկյան Կարեն իր դերով, սա Արամոն է, սա էլ Միշիկը, սա Հրանտոն է, սա էլ Մուրզոն, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, սա կշտացած տկար քրդիշուն է, սա էլ քծող իսկ սա բանսարկու, սա հանրահայտ Լևոն Մալխասյանն է, շատ կարգին մարդ մեր այս քաղաքում, սա Կազիրոկն է, սա Պապլավոկն է, սա Գրաֆ Ռաֆիկը իր ուտկայում, սա մեր Օժանն է, սա Էլյովիկը, մենք բոլորով մեր դերն ենք խաղում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, սա դերասան Սերգեյ Դանելյանն է, սա էլ Արմենը Մազանունով, սա քաղաքին Արմեն Էլբակյանն է, սա էլ Վիգենը իր բամբ ձայնով, թող ինձ ներեն բոլոր այն դղերքը, ում անունները ես չեմ նշում, թող որ լսեն նրանք իմ այս երգը, ու թող հարբեն իրենց քաղաքում, սա մեր ընտրած տխուր վերջաբանն է, սա պատասխան ամեն դեպքերում, սա մեր աստառն է, սա վերարկուն է, սա մեր քաղաքն է մեր թատրոնում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, մեր սիրած քաղաքում, հենց այսպես էլ ապրում ենք, Սիրելի հեռուստադիտողներ, կրկին բարև ձեզ, եթե նոր եք մեզ միացել, ձեզ ուզում եմ ասել, որ այսօրվա մեր հյուրը Ֆորշն է, Ֆորշ շատ հաճախ ցից միանգամից ակամայից գալիս է, Երևանցի արտահայտությունը, եւ շատ հաճախ ձեր երկերում կարելի է Երևանի թեման տեսնել, եւ մեր Երևանը վերջին ամիսների ընթացքում շատ է փոխվել, շատ գեղեցկացել է, շատ բան է փոխվել վիզուալ։
Այդ ձեր համար Երևանը արդյոք փոխվել է, այս ամենը ազդում է։ Փոխվել է, ինչ-որս փոխվել է, շատ է փոխվել նույնիսկ, կան եւ լավ կողմեր, դեպի լավը եւ դեպի վատը, բացասական նույնպես, բայց մենք եկեք լավից խոսանք, չմոռանանք, որ դրսում արդեն 21-րդ դարն է, եւ անկախ մեզանից մենք պետք է քայլենք մեր ժամանակին համընթաց։ Եվ ինչ որ այ շատերը ասում են սրճարանները շատացել են, չգիտեմ ինչ, ես կող մեկում, եւ ինչ պատա, թող շատանան, ամբողջ Փարիզը սրճարանով է դրանից բողոքում, թող շատանան, թող լավ բաներ շատ լինեն, թող մի քիչ անճաշակությունը վերանա, որտեղ նայում ես ինչ որ կառույցներ կան, որ հենց կողքի կառույցի հետ, որը շատ գեղեցիկ եւ շատ գրագետ է մատուցված, որպես ճարտարապետական ինչ որ արժեք, եւ կողքին ընդհանրապես կապ չունեցող ինչ որ շինություն, ինչ որ ապակիներից, բաներից, այդ էլ թող լինի, բայց թող իրա տեղում լինի, դրա մասն է խոսքս։ Այս շատերը հենց կապված Երևանի փոփոխությունների հետ ասում են, որ կորցրել է իր դեմքը, չգիտեմ, կոնկրետ հյուրսային պողոտան ավելի 21-րդ դարը, մնացած մասը ավելի հին կառույցներ են, եւ կարծես թե իրար հետ չի համապատասխանում։ Դե ես ցույց եմ, ժամանակը կբուժի, ժամանակը կտա այդ հարցի պատասխանը, որովհետեւ չգիտեմ, դուք քեշեք, թե չէ, երբ որ վարպետ Քոչարը նոր տեղադրեց Վարդան Մամիկոնյանի արձանը, ամբողջ մոտավորապես մի տարի երևի քարկոծում էին այդ ստեղծագործությունը, ոչ ոք չէր ընդունում, բայց ժամանակի ընթացքում սկսեց դա ընդունվել, եւ այսօրվա դրությամբ դարել է Երևանի սիմվոլներից մեկը։ Իսկ խնդիրը ոչ թե այն է, որ անհամապատասխան է, այլ այն, որ մարդիկ են ամեն նորը դժվար են։ Նորը դժվար են, բայց ժամանակը կգցի ամեն ինչ իր տեղը, ես ցույցում եմ։ Երևի այս հարցը շատ տված կլինեմ, բայց ես էլ կտամ, Երևանի ձեր ամենասիրած վայրը ո՞րն է։ Մի քանի վայրեր կան ամենասիրած, որտեղ որ կարող եք գնալ, զբոսնել, չգիտեմ, պարզապես նայել եւ հաճույք ստանալ։ Ես շատ եմ սիրում օպերայի տարածքը, հաճախ լինում եմ նույն Պապլավոկում, հետո այդ Կազինոյ սրճարանը, որ կա այդ Կազինոյ սրճարանը, ես դեռ մտնոլորտը պահպանվել է։ Հա, ես ինչ հիշում եմ, ես դա հիշում եմ, ու մի տեսակ այնպես ոնց որ մեր Բաքի սրճարանը լինել, այնտեղ շատ ենք ժամանակ անցկացնում, հին ընկերներով ենք հանդիպում, տղաներով նստում, տեսիս դենից խոսել, բան եւ այլն։ Երկի մեջ էլ այս հենց Կազիրյոկն էլ կա, Պապլավոկի մասին էլ խոս գնում, քիչ առաջ դիտեցինք հետ այդ տեսահոլովը։ Այդ տղաների մեծ մասն էլ կան, որոնք իրար հետ հանդիպում են այդ տեղերում։ Եվ հատկապես կոնկրետ ինձ դուր է գալիս, որ այն տղաներից եք ներողություն խնդրում ու անունը չնշեցիք, այնտեղ այն Շտեյնի նկարն է, կարծես թե, եթե չեմ սխալվում։ Չէ, այդ ուղղակի ռեժիսորական մտահղացում է, իսկ այդ ֆրազի համար, օրինակ, Մարխասյան Լևան լավ բան ասեց, Այմար, դե ինչ է, այսինքն ով տեսնում էր, ասում էր, բայց իմանուն ինչի չկա, իմանուն ինչի չկա, իմանուն ինչի չկա, Լևը մեր ասեց, այս տղեն, որ ձեր բոլորի անունը տար, այդ երգը կարող է միամիս նոնստոպ երգվեր, վերջում ասեց, բոլորից կներեք ում անունները չեմ տվել, որ գոնե չափի մեջ լինի, էլի շատ քրոնոմետրաժը չափի մեջ լինի, հասկանալի, իսկ ընդհանրապես կարելի է այդ երգել ու երգել, շատ լավ կոլորիտային հիանալի երգեր եւ հիթ դարձավ, կարելի ասել, բոլորը երգում են։ Այ ինչպես ստեղծեց այդ երգը ու ինչի հիմա նման երգ չկա, այսինքն ուզում եմ իմանալ, արդյոք նույն մթնոլորտը չի ստեղծվում այդ, որպեսզի նորից նման երգ ստեղծվի։ Չէ, ընդհանրապես ես չեմ ընդունում նման երգի գաղափարը, մի հատ է լինում, նման ո՞րն է, նման լինի անթատ նմանը, հենց նույն երգի տարբեր պետք է լինեն, թեմատիկան ի նկատի ունենք, նման թե չէ, չգիտեմ, այդ երգը ո՞ն ստեղծվեց, այդ երգը ընդհանրապես մտահղացում են ենցել, որ ստեղծվի մի երգ, այսինքն ոչ թե ստեղծվի, տենց չեն նստել մտածել, ուղղակի ինքնավերաբար եկա, որ մեր ընկերների մասին, դու երբ որ բանը գործիքավորման պահն էր եկել, այդ երգը ի սկզբանե գնում էր այդ հենց այսպես էլ ապրում, այդ չկար, այսինքն գնում էր սա է, սա սա է, սա նա է, սա նա է, սա նա է, անդեն կրկներ չկար, անդա տենց գնում էր, Արա Թորոսյան հետ էին կանում գործիքավորումը, ասեց շատ լավ է, բայց մի հատ մի բան պակաս ասեցի, չէ՞, մի բան պակասում է, ասի լավ, ճիշտ ես ասում, կմտածեմ, հենց աջորդ առավոտյան էր, զանգեցի, ասի արի,
այդ գաղափարը, այդ կրկներքի գաղափարը եկավ այդ երկի կազմվածքից ոնց որ, այսինքն ինչի համար է այդ ամեն ինչը, ինչի համար այս մարդկանց անունները տրվում, ինչի համար այս մեկը այն անունը, մյուսը այն, դա ուղղակի նրա համար է, որ հենց այսպես էլ ապրում ենք, ինչ որ տարօրինակ մեծ լինի, հեծանիվ չենք հայտնագործել, հենց է ոնց որ կա։ Ուղղակի ներկայացում է ձեր կյանքը ձեր թատրոնում, ինչպես երկի բառում է ասում։ Թատրոն։ Ֆորշ եզակի արտիստներից եք, ով անկախ օրենքներից, որոնք վերջին ամիսների տարիների ընթացքում ակտուալ են դարձել, միշտ կենդանի եք երգում։ Եվ եզակի երևույթ է եղել, եզակի երևույթ են համարվում այն մարդիկ, ովքեր միշտ կենդանի են երգում։ Ինչ կասեք սրա մասին։ Ոչ թե վերջին ընթացքում, այլ ընդհանրապես։ Չէ, ես ասի վերջին ժամանակներում ակտուալ է դարձել այդ քննարկումները, օրենքի ընդունում։ Չէ, ես միշտ նախընտրել եմ կենդանի երգելը, կենդանի, որտեվ եթե չկենդանի, հիմա մագնիտոֆոնը միացրեմ։ Միացնենք կլսեմ։ Եթե մարդ գալիս է քեզ լսելու, ուրեմն պետք է լսի, թե դու ոնց ես երգում, դու պետք է ինչ-որ էմոցիա տաս, ինչ-որ դրամատրություն փոխանցես հանդիսատեսին, իսկ եթե ոչ կենդանի է, այսինքն այդ պլուսավոր ֆանագրաման է, այդ ոչ մի բան չկա, ոչ մի տենց, ոչ էմոցիա կա, ոչ ինչ-որ փոխանցելու բան կա, ընդհանրապես ռոբոտի պես բերան բացում փակում են, ես դա չեմ համարում երգել։ Ֆորշ, մի փոքր խոսենք ձեր որդու մասին, շատ տաղանդա, որ ես հիշում եմ, դեռևս փոքր տարիքից զարմացնում են բոլորին։ Բայց իմիջիալուց առաջին անգամ Ֆորշը ասեց շատ ուրախացավ եւ ժպտաց նույն այս դեպքում, երբ որ խոսեցինք որդու մասին։ Հա։ Այո։ Շուտ էր պետք սկսել, Գրիգոր։ Ինչով է նա զբաղվում հիմա եւ ինչով է պատրաստվում զբաղվել հետագայում։ Հիմա նա պատրաստվում է ընդունելության քննությունների, պարապում է, ուզում է ընդունի թատերական ինստիտուտ, ռեսուրայի բաժինն է ուզում ընդունի։ Եվ այս տարի համատեղ ավարտում է նաև Չայկովսկու անվան երաժշտական դպրոցը։ Որ բաժին է։ Ուրեմն դաշնամուրը ավարտել է, հիմա հարվածային բաժինն է ավարտում։ Բազմակողմանի զարգացած երիտասարդ է։ Եվ ուրեմն պատրաստվում է ընդունվի ինստիտուտ։ Իսկ դուք ինչպես եք նա նրա ընտրությանը, մասնագիտական ընտրությանը։ Շատ լավ։ Այսինքն ինչ որ արգելքներ երբեք չեք։ Շատ լավ, շատ նորմալ։ Այսինքն եւ ընտրությունը ճիշտ է, որովհետեւ շատ բան հետո այդ մասնագիտությունը, երբ որ ձեռք բերի, այդ մասնագիտությունը հետո նրա առաջ լիքը ճանապարհներ կարողացի։ Եվ նաև կարող է հայրիկի համար տեսահոլովակներ միանգամից նկարել։ Մայրիկ արդեն նկարում է։ Մայրիկ նկարում է։ Ուրեմն որ տեսահոլովակի ռեժիսորն է մայրիկը միանգամից արդեն։ Երևանյան վալսը։ Ահա, այսինքն այդտեղ դուք ընտանիքով եք աշխատել։ Այմուց ասում են Սիմենի Պադրիատ։ Բոլորը միասին արել եք եւ այնտեղ նվագախումբեր կա, որը կարծեմ ընտանեկան կապերի հետ արդեն կապ չունի։ Չէ, դա ուղղակի նվագախումբ է։ Հա, չեմ մտածեցի մի գուցե այնտեղ բարեկամ։ Ներկու նվագախումբ կա, կա կամերային, եւ կա զինվորական նվագախումբ։ Ճիշտ է, այ հենց նոր հիշեցի, որ նաեւ այդ տեսարանը կա։ Ես հիշեցի արդեն, ուղղակի մոռացել եմ ձեր մարդուն։ Շատ շնորհակալություն, որ այսօր այստեղ եք Ֆորշ։ Ես հուսով եմ, որ թե ձեր տղան, թե բոլոր ձեր մնացած շրջապատող մարդիկ միշտ այնպիսի գործունեություն կանեն, որ կստիպի այնպես շուպտակ ուրախանաք, ինչպես մի քանի րոպե առաջ, եւ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել մեր եւ շատերի կողմից, որ թեպետ դրա համար չի արվում ամեն ինչ, բայց ամեն դեպքում արժանացել եք վաստակավոր արտիստի կոչմանը, ինչը եւս գնահատական է, կարեւոր գնահատական է յուրաքանչյուրի համար։ Շնորհակալություն, իհարկե շնորհակալություն հայտնեմ նաեւ մեր նախագահին, որ այդ բարձր գնահատական տվեց։ Շնորհակալություն ձեզ ձեր շատ հաճելի ծրագրի համար։ Ամենայն բարիք։ Շնորհակալություն ձեզ շատ, հուսանք շատ շուտով կտեսնենք նոր հետաքրքիր տեսահոլովակ եւ հրաշալի երաժշտություններ կլսենք ձեր կողմից մատուցված։ Հուսանք։ Մնացեք մեզ հետ, կհանդիպեք շատ շուտով։ Белые медведи, спи скорей.
живем на льдине, как на бригантине, по седым суровым морям. Звездные медведи светят дальним кораблям. Большая медведица и умка. Ложкой снег мешает. Большая, что же ты, глупышка, не спишь? Спят твои соседи, белые медведи, спи скорее. Седым суровым морям, и всю ночь соседи, звездные медведи светят дальним кораблям. Большая медведица и умка. Эле? А? О. А! Вале? Я. It's your neighbor. Go again? Okay. Ah! There you go. I think it's all in the neck. Do it one more time. Բարի օր, բարի առավոտ, հարգելի հեռուստադիտողներ։ Այսօրվա իմ պրեմիերայի հյուրն է դերասան, թատերական ռեժիսոր և երաժիշտ Նարեկ Դուրյանը։ Բարի լույս, Նարեկ։ Բարի ձեզ։ Ինչպես է ձեր տրամադրությունը լինում սովորաբար առավոտյան։ Առավոտյան լավ, ես միշտ փորձում եմ լավ տրամադրությամբ զարթնել։ Գոնե ինքս ինձ այդպես
այդպես նշնչում եմ, որպեսի լավ դրամատուրգիա, բայց անկեղծ ասած ես հարավության հաջող չի որ սարցում։ Այսօր բացառություն է։ Այսօր բացառություն իրավիճակ։ Նարեկ, Մորաքույրը Փարիզից, Սելավի, Դոն Ժուան, մենք ենք մեր ստեր, այսինքն ձեր բոլոր ներկայացումները միանգամից սիրվեցին հանդիսատեսի կողմից։ Ինչ նոր պրեմիերա եք պատրաստվում ներկայացնել։ Հիմա մենք պատրաստում ենք մի ներկայացում, ուրեմն ես, Թամարան Պետրոսյան, երիտասարդ շատ լավ դերասան ունի եւ հրաշալի մի դերասան, որ շատ եմ սիրում, Վարուժանը Մանուկյան, երեք հոգով ենք, ուրեմն ներկայացումը հիմնված է Ալդո Նիկոլայի, կարծեմ հայերենով թարգմանվել է Սեր մինչ մահ, եթե չեմ սխալվում, բայց տեղայնացած է, ադոպտացիա, ինչպես միշտ ես անում եմ, գործողությունը կատարվում է Մոսկվայում, ինքը կոմեդիա է, նորից երկու ժամանոց, երաշտախառը կոմեդիա է, եւ ուրեմն այնտեղ հավանաբար ներկայացման անունը հավանաբար ինձ թվում է կդնենք Շխշելա Ֆամ, եւ այնտեղ ուրեմն սյուժետ նրա մասին է, թե ինչպես երանկյունի է, այդ կլասիկ ամուսին, կին եւ սիրած տղամարդ կամ ինչպես սիրեկան կարելի ասել, բայց մի տարբերության, որ թե սիրեկանը, թե ամուսինը տարիքոտ են երկուսն էլ, և իսկ աղջիկը երիտասարդ է, կին, հա, 25 տարեկան է, իսկ մենք 50-ի մոտ ենք արդեն, և այդ տղամարդ և կին բախումից բացի կա այդ տարիքի, սերնդի և մտածելակերպի 21-րդ դար և 20-րդ դարի բախումը, և շատ մեծ հարցական է, թե ով է այնտեղ պարտվում, և իմիջիայլոց չկա ոչ մի մորալ, ոչ մի դասախոսություն, որովհետև ես գտնում եմ, որ թե աղջիկը իրավունք ունի, թե մենք, և տեսնում ենք, որ այն ու ամենայնիվ մենք պարտվում ենք այսօրվա։ Շախշելա Ֆամ, ինչու ֆրանսերենով։ Շատ լավ հարց տվեցիք։ Սելավի, նույնպես ֆրանսերենով։ Շատ լավ հարց տվեցիք։ Գիտեք, անցյալ անգամ անունը չեմ հիշում, մեկը հեռուստատեսությունով շատ էր զարմացել, չէր զարմացել, նույնիսկ այդպես վրտովում հայտնեց, որ Նարեկ Դուրյանը ֆրանսերենով ներկայացումներ է, ֆրանսերեն լեզվով ներկայացման անունը դնում է, ամենահետաքրքիրը, որ այդպիսի մանրուկների վրա են կենտրոնանում, և Բարիզբուն իմաստով երկու հետո հաջորդ իր ռեպորտաժում մի նախադասություն ասեց, որ ես պարզապես ընկա, ինչ-որ մի պաշտոնյայի մասին էր խոսում, ասեց, որ այդ պաշտոնյան կուտը կուլ տվեց, սաղին խապեց ու գործերը դզեց, հասկանում եք, հեռուստատեսությունով ինչ է ասում, կուտը կուլ տվեց, սաղին խապեց, գործերը դզեց, բայց Սելավին և Շխշելա Ֆամ, հասկանում, չեմ հիշում անուն ինչ էր, ուզում եմ ասեմ, որ գիտեք ինչ, նախադասություններ կան, որոնք, ոչ թե որտեվ ես Փարիզից եմ, ես ձեզ զարմացնում եմ, ֆրանսական անուն եմ դրել, ես երբ այստեղ էի սովորում Երևանում, Շխշելա Ֆամ և Սելավի օլալա արտահայտությունները, դրանք թևավոր խոսքեր են, որ գիտեք ինչ, փնտրվում է կին, չի ցավը տանեմ, թարգմանեք դե ֆրանսերեն, հասկանում եք, բաներ կա, որ չի կարելի, դա մանավանդ, որ հետո ես մի բան եմ ասեմ, ֆրանսերեն լեզուն, քանի որ համարվում է պաշտոնապես թատրոնի լեզուն, ամեն ինչ, կուլիս, ռամպա, ապարտ եւ այլն եւ այլն, դրան բայց ես ոչ մի վատ բան չեմ տեսնում, Շխշելա Ֆամ, նախ ոչ թե ես ֆրանսերեն գիտեմ, դուք չգիտեք, ես ձեզ զարմացնեմ, բացարձակապես դա շատ պրիմիտիվ մտածում եմ, ամեն դեպքում ներկայացումը անցկացվում է հայերեն լեզվով, այլ ոչ թե ֆրանսերեն, այո, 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 եւ պետք է ասեմ, որ ես շատ լավ եմ գտնում այդ անունը, ես դեռ չեմ որոշել 100%-ով, եթե այդ անունը կդնեմ, բայց ես շատ լավ եմ գտնում եւ հավանաբար այդ անունն էլ կպան, հետո գիտեք ինչ կա, այնուամենայնիվ ես ապրել եմ 30 տարի Փարիզ, 20 տարի Երևանում, ինձանից ֆրանսան չեք կարող հանել, խլել, տանել, ես ինչպես միշտ ասում եմ, Երևանը, Հայաստանը իմ մայրն է, Ֆրանսիան իմ հայրն է, բայց այն ամենայնիվ ինչն է ձեզ տրամադրում ապրել Ֆրանսիայում և ոչ այստեղ, բաներ, որոնք չկան այստեղ, նախ ես ձեզ ասեմ, ես չեմ կարող ասել հիմա, որ ես ապրում եմ Ֆրանսիայում, ինչպես եւ չեմ կարող ասել, որ ես ապրում եմ Հայաստանում, գիտեք, բաներ կա, որ այն ու ամենայնիվ ինձ համար խորթ են դեր Հայաստանում,
Եվ դա չի գալիս ոչ սիստեմից, իշխանությունից, չգիտեմ ինչից, եւ այլն, լավ կողմերը, վատ կողմերը իր հերթին գիտենք, այդ ամեն ինչը գիտենք։ Չգիտեմ ինչպես պիտի արվի, որպեսզի դա փոխվի, զարմանալի բան ասեմ, երբ ես գնում եմ Ֆրանսա, մի 20 օր մնում եմ, այսպես իջնում եմ օթանավականում, այսպես եմ իջնում, հավատացնում եմ ձեզ, այդ գիտեք ինձ, այդ բարև ձեզ, ինչպես եք, ներողություն կարելի, հա, խնդրեմ, բան, մանրուկներ են, չէ, բայց մի տեսակ Պաում են, նույնիսկ եթե դա սուտ է, հա, մտնում ես վերելակ, բարև ձեզ, ինչպես եք, լավ եմ, հա, ես միշտ մտածում եմ, ասում մտագրքիր, ամեն ինչ որ դրանց ասեմ, վատ եմ, ինչ որ միրակցա տալու, իհարկե չեն տալու, բայց այդ բան, ես գալիս եմ այստեղ, այսպես օդանավականում իջնում եմ, եղբայր միջև հասնում եմ տուն, արդեն ես էլ եմ սենց ինչ են ասում, ինչ, այս բաներ կա, որ, բայց ինձ թվում է պիտի փոխվի, ինձ թվում է, եւ ես ուզում եմ, որ փոխվի, եւ ես ամեն ինչ անում եմ իմ համեստ հնարավորություններով, ինչքան որ կարողանում եմ, որ փոխվի, ես մեկ բան գիտեմ իմ երկիրը սա։ Դուք համարում եք, որ ձեր ներկայացումները կոմերցիոն են։ Եվ միգուցե հետագայում մի այլ ժանրում դուք ներկայանաք։ Կոմեդիայից։ Կոմերցիոն եւ ժանր, դրանք երկու տարբեր բաներ են, կարող է տրագեդիա լինի եւ կոմերցիոն լինի։ Ես կրկնվում եմ, բայց կասեմ նորից, ես չեմ հասկանում, ես այդ խոսքը էստեղ եմ սովորի կոմերցիոն, շատ եմ հավանում կոմերցիոն, անտերպրիզին, դա էլ եմ ձեր ֆրանսերեն խոսքը, ժուրնալիստին ասեք։ Գիտեք, ինչ է նշանակում կոմերցիոն ներկայացում։ Երբ դու գնում ես պետական թատրոն, Շեքսպիր նայելու, Շիրվանզադե նայելու, հարցում եմ, ես եմ հիմա ձեզ հարցում տալիս, երբ մտնում եք թատրոն, մտնելու համար ի՞նչ եք անում, տոմս եք առնում, մի անշանակ, առնում, իհարկե, փող եք տալիս, մեկ դրամ, բայց փող եք տալիս, ինչու եք կոմերցիոն, կոմերցիա ի՞նչ է նշանակում, դրամ, չէ, դրամ, ինչ որ դու մի բան ես տալիս, դրամի դիմաց ինչ որ բան են տալիս, էլ լավ, ինչու դա կոմերցիոն չի, իսկ երբ իմ կասային են դրամ տալիս, իմը կոմերցիոն է, ինչու չեն կարող ասեն, իմ ներկայացումը քայլում է, իրանցը չի քայլում, ի՞նչ է նշանակում կոմերցիոն, ես չեմ հասկանում այդ նախադասության միտքը, հիմա, եթե մենք ասում ենք կոմեդիա ներկայացում, իրանք էլ թող կոմեդիան են, ով իրանք ձերքից բռնի, եւ դուք չեք նկատել, որ այս աղմուկը, մենք բան չենք ասում, եղբայր, մենք ես, Վարդանը, Պետրոսյանը, հրատ, մենք մեր համար հանգիստ նստած ենք, մենք երբևէ չէ տեսել եք, մենք ինչ-որ նստենք ու ասենք ոչ կոմերցիոն ներկայացումները, չգիտեմ, չի եղել, չէ, ես չեմ հասկանում, ինչա երում, ինչա կատարվում, ինչ, կոմեդիա է, անում ենք, հիմա, Լուի դե Ֆյունեսը, կոմերցիոն և ցածր մակարդակա, չէ, միանշանակ, չէ, այդ մարդը, ուր ուզում եք, իրան նայեք, նույնն է, Ну, ինչ որ տեսել եք, Լուի դե Ֆյունեսը կերպար խաղա։ Չէ, չէ, ինքը Իրանը խաղում, մենք էլ աճու իմ ամենասիրած դերասանը։ Չի կարելի ամեն ինչ դնել մի զամբյուղի մեջ, չի կարելի։ Pink Floyd-ն էլ երաժշտություն է, Donetsk-ին էլ երաժշտություն է, Tata Simonyan-ն էլ երաժշտություն է։ Երեքն էլ սիրում եմ։ Ամեն մեկը իր լսելու տեղը ունի։ Համամիտեմ, իսկ դուք այստեղ երբ Հայաստանում եք լինում, հաճախում եք թատրոններ, գնում եք ներկայացումներն է։ Իհարկե, գնում եմ, շատ եմ նայում եւ շատ եմ ցավում, որ մեր շատ արվեստագետներ, մոտ 50%, եթե ոչ ավել, ցավոք չեն գնում իրար նայեն, բայց ինձ թվում է, որ ես մի քիչ չափազանցում եմ, որովհետեւ խոսքը գնում է հավանաբար իմ սերնդի արվեստագետների մասին, երիտասարդները շատ ավելի ճկուն են, ավելի են իրար նայում, ավելի ինֆորմացված են, ավելի են ինտերնետի բանի մեջ մտնում եւ այլն, ինձ թվում է դա էլ է փոխվելու։ Այսօր թատրոն ղեկավարել, լինի ընտրպրիզնի, լինի պետական, դա նույնն է, ինչ ղեկավարել, ես միշտ ասել եմ, թող ոչ ոք չվատանա, դա բիզնես է, դա գործ է, դա աշխատանք է։ Հա, մի տեղ ծախում են երշիկ, շատ կոպիտ բան եմ ասում, գուցե հիմա մտավորականները կաս հա հա հա, բայց ոչ, մենք ծախում ենք ներկայացում, մենք թատրոնը սկսվել է բալագանից, մարդիկ եկել են, կանգնել են նույն բազարում, սկսել են ինչ-որ բան խաղ, փող հավաքել են, գնացել են, որ հաց ուտեն, տղա, այդ հետո, չգիտեմ ովքեր, սուտ մտավորականները դարձել են սրբավայր թատրոն, թատրոնը սրբավայր չի, թատրոնը շոուի տեղ է, հիմա ուրիշ հարց կա, մի տեղ որտեղ ինչ որ բան են քես ասում բարդ, կամ մի տեղ որտեղ ոչինչ չեն ասում, ասում են երկու ժամ թատրոնա թերապիա, եղիր
լավ ծիծաղիր, գնա հանգիստ քնի, որ վաղը նորից այդ դաժան կյանքի մեջ մտնես։ Հասկանում եք, դրա համար ամեն ինչ շատ պարժ է, ամեն ինչ հստակ է, այսօր թատրոն ղեկավարելու համար պետք է տեղյակ լինես աշխարհում ինչ է կատարվում, իսկ փակվել եւ ասել, որ Շեքսպիր, չգիտեմ ինչ, ես էլ գիտեմ Շեքսպիր, ո՞վ ասում է, դուք չի Շեքսպիր, թող կան վիճենք, լեսինք, ինչ եք ուզում, Ֆիլդինգ։ Բայց չի կարելի մնալ դրա մեջ, աջ ձեռքով քորել ձախ ականջ եւ ասել, դուք չեք հասկանում։ Ինչ չեն հասկանում։ Միագուլպան 6 տարի գնաց։ Այդ 6 տարի չհասկացող ցածր մակարդակ, այդ ինչքան ցածր մակարդակի ժողովուրդ կա այս հանրապետության մեջ, վախս։ Չի կարելի, որ ովա ովա տվել այդ իրավունքը այդ մտավորականներին համարել եւ չափանիշը դրել մակարդակի։ Գիտեք, աշխարհում ոչ մի տեղ ես այդպես բան չեմ տեսել։ Մենակ Հայաստանում։ Եվրոպայում դա է սովետի ազդեցությունը։ Ազդեցությունը կփոխվի։ Դա է, մենք անմաղ չենք, կգնանք կմնանք ջահելներով։ Մենք ինքներս կփոխենք։ Պարոն Դրան, դուք նաև երաժիշտ եք եւ ձեր ներկայացումների երաժշտությունը ամբողջովին գրում եք դուք։ Եվ հավանաբար այդ շնորը ձեզ անցել է ձեր հայրիկից, որը մեծանում է ձեր ժողովը։ Երաժշտությունը համ խոսքերն եմ գրում, համ ձայնագրում եմ, համ էլ նույնիսկ միքսինգն եմ անում ես։ Ո՞ն է ձեզ համար առաջնային երաժշտությունը, թե թատրոնը։ Չկա։ Հավատացնում եմ ձեզ, երեքը միասին։ Չկա, այդպեսի բան չկա։ Ես այդ երբ գրում եմ, բեմադրում եմ եւ երաժշտությունն եմ գրում, դրա համար իմ ներկայացումները մի դեֆեկտ ունեն։ Ես կարող եմ ասել դա։ Եթե դա կարելի է դեֆեկտ համարել։ Որն է։ Իմ վրա է արված ամեն ինչ։ Եվ այս նոր ներկայացումում ես բավականին առաջ եմ գերել իմ ընկերներին։ Ոչ թե որտեվ ես ուզում եմ իմ վրա անեմ, ոչ, բայց որ ես նստում եմ, սկսում եմ գրել, բնական է, չէ՞, երբ գրում եմ, ինձ եմ տեսնում, ես եմ բեմադրելու, երաժշտությունն եմ գրում իմ տոնալությունների մեջ, ինձ հարմար խոսքերով եւ այլն, իվան շատ դժվար է իմ ներկայացումների մեջ, նարեկ եւ շուրջը մարդիկ։ Այս անգամ ես ամեն ինչ արել եմ, որպեսզի ես մենք այսպես հավասար գնանք, որովհետև ինձանից պակաս դերասաններ չեն հետս աշխատում, ես երկուսին էլ շատ ցինում, մեկը երիտասարդ է, առաջ է գնում եւ շատ ուրախ է, որովհետև շատ շնորհքով աղջիկա եւ իսկ վարուժի մասին էլ խոսք չկա, մանավանդ որ մեր ծնողները նույն կուրսից են եղել, իր հայրը, հողը թեթև լինի, եւ իմ մայրը, աստված առողջություն։ Բան շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Եվ վերջում մեր հանդիսատեսին տեղակոպայեք, թե երբ նրանք կարող են արդեն դիտել նոր ներկայացումը Շեխշելաֆամ։ Ուրեմն Շեխշելաֆամ, եթե անունը մնաց Շեխշելաֆամ, բայց հավանաբար Շեխշելաֆամ, հոկտեմբեր 29 եւ 30 տիկնիկային թատրոնում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատիտողներ, իմ հետաքրքիր պրեմիերայի էջը ցավոք մոտեցավ իր ավարտին, սակայն իմ ընկերուհի Կարինան մի նոր էջ ունի ձեզ համար, որակի նշան, որը միգուցե ինձ մոտ չէ, բայց ինձնից տարիքով ավելի մեծ մարդկանց մոտ, միգուցե նաև պարոն Դուրյանի մոտ նույնպես կարթնացնի նոստալգիա, որից հետո մեր գործընկերներ Գրիգորը եւ Արևիկը կշարունակեն եթերը։ Ողջույն, խոսում եւ ցուցադրում է Երևանը։ Սովետական ժամանակաշրջանի հիշողություններով ապրող իմ հեռուստադիտող, այսօր ես այստեղ եմ, որպիսի դարձյալ անդրադառնամ ձեր քաղցր հիշողություններին եւ իհարկե կարմիր դրաշրջանին։ Ինկերներ, այսօր ես խոսելու եմ սովետական հրաշքներից։ Սովետական ամենամեծ հրաշքներից էր թերը եւս մարդկանց մի ընդհանուր գաղափարի շուրջ համախմբող 20 մետրանոց հերթերը։ Օ՜, միթե հրաշք չէր ժասմին դեզոդորանտը, 3 ժամ հերթ կանգնելուց հետո հրաշք էր օվիդելոյով կարկանդակը։ Չէ՞ երբեք չես իմանա, թե կարկանդակի որ մասում է հենց ինքը օվիդելոն։ Հրաշք էր հերթերում ցուցակներն ու ծեցկրտուկները։ Միակ բանը, որի համար սովետում հերթ չկար, դա կաբաչկայի խավիարն է։ Այժմ դուք հարցնեք, ինչու՞, սիրելիներս։ Եթե դուք կյանքում գոնե մեկ անգամ տեսել եք կաբաչկայի խավիար, ապա գիտեք թե ինչու։
все было и точно, и правильно, и правильно, чтоб нас не тревожа, за окнами плыл день за днем, день за днем. Но так не бывает, ведь мир этот грешный и праведный, устроен иначе, и все неожиданно. Ասացված գոյություն ունի, որ լավագույնը վերը դա գիրքն է, այո ընկերներ, այդպես էր նաև սովետական ժամանակաշրջանում, թեև գիրքը սովետում ոսկու գինչուն էր, ամեն դեպքում դեֆեցիտ երևույթ էր։ Եթե դրսից նայենք գրախանութին, ապա այնտեղ տեղ ու դաթար չկար գրքերից, մտնենք ներս, վաճառում են միայն պարտիական գրականություն։ Այս պահին հարց, ով էր գնում այդ ամենը, պատասխան, բոլորը, իսկ ով էր կարդում, ոչ ոք։ Спасите, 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 разбитое сердце мое. Спешите, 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 найдите, найдите ее. Все это было у чистых с лебедем прудов. Прошла, взглянула и убила, и не оставила следов. Прошла, взглянула и убила, и не оставила следов, и не оставила следов. Спасите, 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 разбитое сердце мое. Спешите, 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 найдите, найдите ее. Ընկերներ, հաջորդ հրաշքը, որի մասին ուզում եմ խոսել, դա մանկական կրյա-կրյա շամպունն է, դեղին շիշ կարմիր գլխիկով։ Ահ, ինչու է հրաշք, չէ որ մեզ մեծերը համոզում են, որ մազերը լվանալու համար դա լավագույն միջոցն է և չի մրմրացնում աչքերը, սակայն վարկածը իսկույն հոդը սերցնում առաջին իսկ օգտագործման ընթացքում։ Меня любовь оторвала от суеты, от суеты. Пусть людям крыльев не дано, но так легко моим плечам уже зовет меня в полет мой дельтаплан, мой дельтаплан. Պրոլետարներ, հաջորդ հավաքը որակի նշան հաղորդման ընթացքում, դե ինչ, այսօրվա համար այսքանը, հարգանքներով ընկեր Կարին։ Շնորհակալություն հայտնենք Կարինային հետաքրքիր տեսանյութի համար, որը կարծում եմ ավելի շատ կհետաքրքրի ավելի տարեց հեռուստադիտողներին, ովքեր որ հիշում են այդ երաժշտությունները և ընդհանրապես այդ ամենի հետ առնչություն են ունեցել այս կամ այն կերպ։ Ասեմ, որ հաղորդման սկզբամ ասում մեր հյուրն էր Ֆորշը և այսօր նաև զրուցել ենք Նարեկ Դուրյանի հետ, այսպես մի հետաքրքիր էջել ունեցանք պրեմիերայի կարգավիճակով և իմացանք հետաքրքիր նորություն, որ շուտով պատրաստում են նոր ներկայացում, իսկ հիմա արդեն ժամանակն է, որպեսզի մենք աղջիկների հետ ես պատրաստեմ ծաղկե փունջ, ծաղկային ծաղահարթարում
ծաղ կհարդարում, ինքե բանը զբաղվում, բայց ես կարծում քիչ կզբաղվում այդ ամենով, որովհետև ընդհանրապես դուք ավելի լավ կանեք այդ ամենը։ Ես մեջ հասկացա, ինչու երկուսը դիեգակ եւ ինձ այսպես շրջապատեցի։ Մենք որոշել ենք այս, որովհետև շատ հաճախ ձեզ հետ շփվում։ Ավելի ջերմ, հա։ Ջերմության համար, այո, եւ համել կմոտիկանանք ընթացքում իրար հետ, կզրուցենք։ Քաղաքի նորությունների։ Ես ասում եմ ողջունել, ես այսօր չեմ ողջունել հերոստատի դողներին, ողջունեմ իմ շատ սիրելի հերոստատի դողներ, կրկին միասին ենք այս անգամ, բայց տեսնում եք աչ ցախ, այո, բարև մենք ենք, այո, բարև մենք ենք երեքո, եւ քանի որ այսօր շատ ջերմությունից խոսեցինք, այս գույներն էլ հաքին ջերմացնող գույներ են, եկեք այս գույներով այսօր պատրաստենք, այսինքն կրկին իկեբանը, այո, միշտ իկեբանը, դեռ այրելու ենք, որ ջերմությունն է, չի իսեր ասու, իրենք արդեն վարվում են, վարվող գույներ են։ Սոնյա, ինչ է սա? Սա գենզան է կոչվում, սա ինձ առաջ ես ներկայացրել եմ, ինքը ահագին ծանր մետաղ է, այո, եւ այս մեխերը օգնում են, որ մեր ուզած դիրքով ծաղիկները կանգնացնենք, փոքրիկ մարդկանց համար յոգայով զբաղվելու ինչ որ տարը։ Ընդհանրապես ծղոտից իկեբանայի մեջ ծղոտից ամանները կամ ծղոտից ինչի մեջ որ պիտի դնենք, այո, ես իհարկե ջուրը պիտի լցնենք իմ ասրա մեջ, խնդրում եմ, դեղատրում ենք ձղոդի մեջ, դա գարնանային ու աշնանային ծակահարթարման մոտ ընդրումված է։ Եվ դրսի ջուրը չի երևում փաստորեն։ Այո, ընդենց փոքրիկ բան։ Քողարկիչ, գեղեցիկ քողարկիչ է այնտեղ։ Կամաց, այո, վերևից պահի։ Տեսնում եք, դուք էլ հարցնում եք ինչու ենք եկել։ Ահա, կենզանը դեղատրում ենք մեջը, այնուհետևս սկսում ենք, այս սպիտակը ուզում եմ կենտրոնում լինի, ընդհանրապես ըստ ճաշակի պատրաստ, այո, ըստ դրամատրության, եւ ամեն բարակայ պիտի ազատ լինի, ծաղիկները չենք նեղացնում խցկելով, հա, մեկը մյուսի, այնպես որ թողենք ծաղիկները հանգիստ, կենզան մեխեր ասեք, եթե դժվար է, կենզոյի այլ տարբերակն է, գիտես, ես մտածում եմ միշտ մեզ Սոնյան շատ հետաքրքիր նոր բառեր է ստացնում, եւ Սոնյայի բառարանը ամեն օր ես հասկանում եմ ավելի ակտուալ է, ահա, ես առաջարկում եմ Սոնյա, ձեր ինտերնետային կայքում մի հատ բաց հատկացնեք բառարան, չէ, բառարան ընդհանրապես, դա բառարան, անծանոթ բառերի բառարան կա, բայց դա վերաբերվում է միայն ուտելիքների, բայց ես կարծում եմ, որ այդքան էլ անծանոթ բառեր չեմ օգտագործում, եթե անվանումներ են, դա ես մեղավոր չեմ, ամենուրեք հիմա դեղնած աշնանային դերևներ են, այնպես որ այսօրվա մեր իկեբանան կամփոխացնենք այս աշնանային դերևներով, սա հանրային հերթանգերության դերևներից է, թե ոչ, չէ, ես միշտ մտածում եմ, ի՞նչ է լինում այդ ծառերի հետ, որ ինչ որ ամեն անգամ դերևներ են փակասում, Սոնյան է, դու հասկացար ով է փակում, չէ, Սոնյան դերևի գործը անում, ամեն ես աշխատում եմ հետաքրքիր, հա, փոքրիկ ջուղեր կտրել, ավելորդներ իհարկե, ես երբեք չեմ փճացնում բնությունը, իսկ հասո, եթե ուզում ենք, հիմա կարող ենք այս մարգարիտներ, մարգարիտներ, այո, բարձրացնեմ մեջը դնենք, իհարկե, բայց դա չի երևում, չի երևում, բայց եթե ուզենաս այսպես հետաքրքրության վերևից նայես, դա հավելյալ փոքրիկ գեղեցկություն կտա, փոքրիկ գեղեցկություն հետաքրքրասերների համար։ Մենք պետք է գրքին անվանում հորինենք, ասեցի թե ջերմություն, հա, ջերմություն, դեք փոքրիկ կոմպոզիցիա է ինքը իրենից ներկայացնում, ոչ շատ մեծ, հա, մեծ, բայց դրամատրություն է տալիս, փոքրիկ գեղեցիկ է, այո, եւ նաեւ կարծում հերոստատիտողներին կարող ենք առաջարկել, որ երբ ունենում են ծաղիկներ տանը, կարևոր չէ, որ դրանք լինեն շատ եւ լինեն շատ փարթամ կամ շատ թանկանոց, շատ թանկարժեք կամ շատ թարմ, կարելի է ընդամենը մի քանի հատ, որոնք մնացել են լավիճակում են, փորձել այսպես համատեղել, դամ ընդհանրապես գներես Գրիգոր, երբ որ ծաղիկ են գնում, բայց ի՞նչ որ մեծ փունջեր ընտրենք, փորձենք մի քանի հատ հետաքրքիր ծաղիկներ վերցնել, ստեղծել համատրություն, ես հաճախ օրինակ եմ առ այս ծաղիկները փորթորում եմ, բայց դերևս ակավին ավելի մադրաշ է, ավելի թարմ է մնում, ես երկրորդ ծագա փնչի մեջ եմ դնում, այսինքն չեմ գցում, նույնն էլ օրինակի համար նկատել եք, որդադունգի չորացրած ջուղերը, եթե ջրի մեջ տնեք, ինքը կսկսի ծլել, շատ հետաքրքիր է, նկատել եք թե չէ, չէ, չենք նկատել, ես հենց ծագարտաման ժամանակ եմ նկատել, պարզապես վերցեցի չորացած ջուղը, որի վրա այսպես ոլորաններ կար, ուտը շատ գեղեցիկ էր նայվում, ու տեսա, որ կամաց-կամաց ինքը ծլել, շատ գեղեցիկ է, այնպես որ անգենտան բնություն, այս խաղող չտվեց, դեպի
մտնենք։ Բայց հետաքրքիր է ու շատ տաք, ընդհանրապես ճյուղերը հետաքրքիր տակություն են ստեղծում, հա, օրինակի համար փայտյա իրերը միշտ ավելի հաճելի են, քան օրինակի համար պլաստմասը, պլաստիկից։ Իհարկե, նրանք կյանք կան նրանց մեջ, շնչում են։ Ես գիտեք ինչ եմ ասում, ասել որ ընդհանրապես ինչ որ պատրաստում ես, կապ չունի, դա ուտես թե թե ծաղկային կոմպոզիցիա, կարևորը սիրով պատրաստես, որ սիրով ես պատրաստում, գեղեցիկ ինչ որ բան ստացում եւ ամեն։ Եվ ամեն բոլոր գործերը, երբ սիրով ես անում, թե գուզոնակ տան աշխատանքը, որը շատ մարդիկ համարում են դա այսպեսած հոգս կամ ապերախտ աշխատանքի վայր, բայց եթե սիրով ես անում, դամ մատուցան ժամանակ ջերմացում։ Եվ հեշտ է լինում աշխատանքը եւ նաեւ արդյունքն է լինում։ Այս ժամին կարծեմ շատ տնային տնտեսուհիներ դիտում են մեզ եւ տնային գործեր են անում, այ վայլեք ձեր տնային գործերը, փորձեք մաքսիմալ հաճույք ստանալ։ Սիրեք ավելը եւ փոշուշորը։ Եւ նրանք կսիրեն ձեզ։ Այո, եւ ձեր գործը կլինի շատ ավելի հեշտ ու մատչելի։ Ձեզ հիշեցնում ենք, որ հանրայինի եթերում առավոտյան ծրագիրն է բարև, մենք ենք եթերում եւ շնորհակալություն հայտնենք Սոնյային։ Ես էլ ցտեսություն ասեմ բոլորիդ։ Իսկ կմնան մեր հետ։ Այո, այո, անպայման։ Մենք հիմա հյուրեր պիտի ունենանք, հավանաբար պիտի խնդրեմ Գրիգոր մեջտեղը դնես, սեղանում, որ հյուրեր են ունենալու եւ շատ հետաքրքիր թեմայից են զրուցելու, մանկական սնունդի, չէ՞, ինչքան գիտեմ ներսում այդ թեմաները կան։ Այո, այսօր լինելու հյուրը Անուշիկի իր մայրիկի հետ, Իռենի հետ, ու հարստատողն ինքը շատ լավ ճանաչում է, ես խոստանում եմ, արդեն երբ որ կտեղափոխվենք այնտեղ, հյուրերը կգան, արդեն ծաղկի փունջը կլինի այնտեղ։ Շատ լավ։ Ստուդիոյի շնորհակալություն։ Ջերմության համար շնորհակալություն։ Ստեսություն։
Սիրելի հեռուստադիտող, ես կարծում եմ, որ մենք հասել ենք մեր հաղորդման ամենաբարի մասին։ Անուշիկն է այստեղ հյուրերի եւ մասնագետի հետ, դա նշանակում է, որ երեխա կա տաղավարում, ինչը նշանակում է, որ կարող է նաեւ անկանխատեսելի դեպքեր լինել։ Իսկ թե ով է նրա հյուրը եւ ում բալիկի մասին է խոսքը եւ ինչի մասին են այսօր նրանք խոսելու, այդ ամենի մասին կպատմի իհարկե Անուշիկը։ Շնորհակալություն, բարի լույս, բարև ձեզ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ։ Երեխային վերաբերող յուրաքանչյուր փոքր հարց շատ լուրջ եւ նուրբ մոտեցում է պահանջում, հատկապես երեխայի սննդակարգին։ Այս կանծնողներ, ովքեր կարծում են, եթե երեխային ամեն ինչ տան ուտելու, ապա նրա օրգանիզմը կսովորի դրան եւ ոչ մի խնդիր այլևս չի ունենա, սակայն ոչ միշտ է, որ երեխան այդ փոքրիկ օրգանիզմը կարողանում է յուրացնել, ընդունել եւ յուրացնել այդ սնունդը։ Այսօրվա մեր հյուրերն են Լիլիթ Մարությանը, մանկաբույժ, եւ Իրեն Ուլիխանովան իր փոքրիկ Աշոտիկի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Մարտին, ես ցանկանայի այ խոսել այն մասին, թե որ ծնողները շատ-շատերն են հիմա մտածում, որ երեխային ամեն ինչ կարելի է տալ սկսած 6 ամսականից եւ օրգանիզմը նրա կսովորի, ոչ մի ալերգիկ խնդիրներ չեն առաջանա, որքանով է դա ճիշտ։ Ուրեմն գոյություն ունեն աշխարհում լուրջ կառույցներ, հա, որոնք կատարել են հետազոտություններ եւ կան ամեն տարիքի համար կա մշակված սննդակարգ, որին պետք է հետևի ծնողը անշուշտ, եւ խորհրդատվությունը պետք է ստանա միայն մանկաբույժից։ Մեր ծնողները սիրում են հարցնել հարևանից, ընկերուհուց, դա իհարկե սխալ է, որովհետեւ շատ բաներ փոխվել է այս տարի, վերջի տարիների ընթացքում։ Այժմ արդեն ինտերնետից Շատ են սկսում։ Դա էլ է ինֆորմացիայի աղբյուր, ոչ միշտ ճիշտ։ Իհարկե դրա համար մի միակ աղբյուրը պետք է լինի իհարկե մանկաբույժը, եւ դրա համար էլ մինչեւ 1 տարեկան հանդիպումները մանկաբույժի եւ ծնողի բավականին հաճախակի են, որովհետեւ շատ հարցեր կան, եւ ճիշտ կազմակերպած ննդակարգը իհարկե դա հիմնական առողջության գրավականներից մեկն է։ Այո, այ 4 ամսականից 6 ամսականից արդեն սկսում ենք հավելյալ ծնունդ երեխային տալ։ Որքանով է ճիշտ այ 4 ամսականից կաշաներ հատկապես պատրաստի հիմա շատ-շատ են երեխաներին տալիս, դա արդյոք ճիշտ է։ Ну, մինչև 6 ամսական իհարկե ցանկալի է տալ բացառապես կրծքով կերակրել բալիկին, ուրիշ որևէ բանի կարիք երեխան չունի, ոչ ջրի, ոչ ուրիշ սնդա թերքի։ Իսկ եթե կրծքով չի կերակրում, արհեստական կերակրում։ Իսկ եթե կրծքով չի կերակրում, ինչ-ինչ պատճառներով, այդ պատճառները դեպ շատ քիչ են իրականում, որ կրծքի կաթը չի հերիքում, այդ դեպքում մանկաբույժը միայն կարող է նշանակի ադապտացված կաթնախառնուրդ, ոչ մի դեպքում կովի կաթ կամ այլ կենթանու կաթ, դա արգելված է մինչև 1 տարեկան։ Մինչև 6 ամսական, ուրեմն ինչպես ասացինք, միայն բացառապես կրծքով սնուցում, այդ ժամանակ բալիկը կարիք ունի միայն հավելած ստանալու վիտամին D-ն ծնված օրվանից, պետք է բալիկը ստանա մինչև 2 տարեկան հասակը, որը միակ բանը, որ կրծքի կաթում քիչ է։ 6 ամսական հասակից, որոշ դեպքերում 4 ամսականից թույլատրվում է, դա էլ պետք է որոշի իհարկե մանկաբույժը, անպայմանորեն պետք է սկսել հավելա սնունդ, որովհետև 6 ամսականից հետո կրծքի կաթը չի բավարարում բալիկի աճող օրգանիզմի պահանջները։ Ինչից սկսել, խորհրդատրվում սկսել կամ բանջարեղենից, կամ շիլաներից, ըստ վերջի ԱՀԿ-ի խորհրդատվության խորհուրդ է տրվում շատ շուտ տալ միսը, հա, որպես հավելյալ սնունդ, որովհետև միսը բավարարում է աճող օրգանիզմը երկաթով, որը սկսում է արդեն չհերիքել կրծքի կաթում 6 ամսական հասակից։ Դա շատ կարևոր փոփոխություն է, որը վերջին տարիներին տեղի ունեցել եւ ոչ բոլոր մայրիկներն են տեղյակ։ Լավ, իսկ հետաքրքիր է, Իրենը փոքրիկ աշոտին ինչպես է կերակրել եւ որ ամսականից է արդեն սկսել ավելացնել օրինակ բանջարեղենային պյուրեները։ 4 ամսականից սկսել եմ ավելացնել բրինձով եւ հնդկաձավարով շիլաներ եմ տվել։ Նարին եմ տվել նաեւ եւ 5-ից կարծեմ արդեն բանջարեղենային, միքչել ավել մսային, 6-7 ամսականից արդեն մսով եմ սկսել,
միսով սուպիկներ էի տալիս, ձուն սկսել եմ 8 ամսականից, 8-ից էլ բարձր երևի թե։ Այդ ձուն շատ կարևոր է։ Ձուն նույնիսկ վախենում էի 8-ից սկսել, որովհետև մտածում եմ շատ ալերգեն է, հնարավոր է որ դիաբետես, չգիտեմ։ Երևի դա է պատճառը, որ ծնողներից շատերը չեն օգտագործում, մտածելով որ ես վերջերս հաղորդում եմ տեսել, որտեղ որ ասվել է, որ ձու ամեն օր կարելի է տալ երեխային, եւ երեխային եւ մեծերը կարող են ամեն օր ուտել, ես չգիտեմ դա ինչքանով։ Կարելի է այդպես։ Խորհուրդ է տրվում նախ սկսել ձվի դեղնուցից, դեղնուցից 1 քանակությամբ, անգամ 1/8-ից, աստիճանաբար հասցնել մինչև 1 դեղնուց, մինչև 1 տարեկան հասակը, եւ խորհուրդ է տրվում տալ շաբաթական 4 անգամից ոչ ավել ձուն, իսկ 1 տարեկանից հետո կարելի է նաեւ տալ սպիտակուցը, եւ ձուն համարվում է բավականի սնուցողական ծննդամթերք, այսինքն պարունակում է եւ սպիտակուց եւ վիտամիններ։ Եվ այսօր ծնողներից արդյոք շատեր են օգտագործում այդ բանջարեղենային պյուրեները 4-6 ամսականից, օրինակ ծաղկակաղամբ, դդմիկները, գազարը, ոչ միայն կարտոֆիլ, եթե ասում ենք պյուրե, շատեր հասկանում են ուղղակի կարտոֆիլով, չէ՞, եւ վերջ։ Այնտեղ կարելի է նաեւ կանաչի, ինչ է, սկզբում առանց չենք օգտագործում։ Բոլոր տեսակի բանջարեղենը պետք է աստիճանաբար ներմուծել, հա, սննդակարգ, սկսել քիչ քանակից, ասենք ամեն օր 1 նոր սննդամթերքից ավել պետք չի առաջարկել, որպեսզի եթե ինչ-որ անցանկալի ազդեցություն լինի, մայրիկը նկատի եւ ժամանակին տեղյակ պահի մանկաբուժին։ Բոլոր բանջարեղենները պետք են ավելացնել աստիճանաբար։ Բացի ստամոքսաղիքային տրակտի գործունեության լավացմանը, բանջարեղենային պյուրեները էլ ինչին կարող են դրական ազդել։ Ասենք որ մեր ծնողներն ավելի լավ իմանան, որ պարտադիր երևույթ է։ Բանջարեղենները մեծ քանակությամբ բջջանք են պարունակում, որը իհարկե կարևոր է ստամոքսային տրակտի գործունեության համար։ Նրանք մատակարարում են վիտամինով, հանքային նյութերով, եւ ցանկալի է բանջարեղենային պյուրեն ավելացնել բանջարեղենային պյուրեին միս։ Դա շատ կարևոր է։ Բայց ոչ արգանակ։ Այո, ոչ արգանակ։ Ես շեշտում եմ, որ մինչեւ 1 տարեկան արգանակ օգտագործել չի կարելի։ 1 տարեկանից հետո արդեն կարելի է ավելացնել, որպես միս, իհարկե սկզբից ցանկալի է օգտագործել կարմիր միս, հետո մի քիչ ուշ կարելի է առաջարկել հավի միս, ձուկ արդեն մի տարեկանին մոտ ավելի, որպես մսի այլ ընտրանք, նորից շատ շուտ խորհուրդ են տալիս 7 ամսականից 8 սկսած տալ երեխային ընդեղ են, հա, այսինքն ոս, պետք է նաև լոբի, իհարկե նախապես թրջելով, լավ եփելով, որպեսզի մարսողության այդ խնդիրներ չառաջանան, ամեն օր բալիկը պետք է ուտի 4 հիմնական սննդատեսակներից մի քանիսը, հա, պայման չի ամբողջ թերքները տալ։ 1 տարեկանից հետո երեխան պետք է քիչ-քիչ անցնի մեծերի սննդակարգին, արդեն ընդհանուր սեղանին, հա, ինչպես ասում են։ Եվ ես նշեցի արդեն 4 հիմնական սննդատեսակները, որը անպայմանորեն բալիկը պետք է օրվա ընթացքում բոլոր 4 սննդատեսակներից օգտագործի, որևէ 1 կամ 2 մթերք։ Իհարկե կան բաներ, որ 1 տարեկանից հետո էլ չի կարելի, նախ գուզենային շեշտել, որ մինչև 1 տարեկան չի կարելի ոչ մի դեպքում տալ բալիկին նախարգանակը, ասացինք, կովիկաթը կամ ուրիշ կենթանու կաթը եւ մեղրը։ Մեղրը արգելված է, որովհետև մեղրից մինչև 1 տարեկան լինում են բոտուլիզմի դեպքեր։ 1 տարեկանից հետո արդեն կարելի է տալ։ Իսկ 1 տարեկանից հետո ինչ նախընտրելի չի տալ, դա այն սննդամթերքներն են, որոնց անվանում են սննդային ավելորդություններ, որոնք պարունակում են շատ քանակությամբ քաղցր եւ ճարպեր։ Դրանք լիմոնադներն են, քաղցր ըմպելիքներն են, պաղպաղակն է, չիպսերն են, որոնք հակացուցված են, նշեք այդ մասին, որ ընդհանրապես պետք չի ծնողներին խորհուրդ կտան, որ ընդհանրապես են կոնֆետներն են, այսինքն դա պետք է տալ խիստ սահմանափակ
Եթե օրինակ շաբաթը 1 անգամ կամ ամիսը 1 անգամ օգտագործի, երևի թե վնաս չի լինի։ Այո, եթե դա ամենօրյա ղեն է, ես կուզենայի շեշտել, մինչև 3 տարեկան այդպես բաներ պետք է խուսափել եւ նաեւ թեյերը։ Մեզ մոտ շատ ընդունված է տալ թեյեր, թե մինչև 1 տարեկան, թե 1 տարեկանից հետո թեյերը այնքան էլ անվտանգ չեն, ինչքան մենք պատկերացնում ենք, նրանք պարունակում են նյութեր, որոնք գրգռում են եւ աղետամուկսային տրակտը եւ կարող են գրգռել նյարդային համակարգը եւ արքա անգամ ազդել վարքագծի վրա, որոշ ըմպելիքներ նաեւ կոֆեին են պարունակում։ Իսկ արդյոք եղել են ձեզ մոտ չարաշահումներ, օրինակ մեղրի, թեկուս եւ ինչ որ ալերգիկ խնդիրներ ընդհանրապես ընդդից ունեցել եք թե ոչ։ Օրինակ հենց մեղրից մամա Սաքի մամա թե կամ շաբաթվա մեջ ասենք 3 անգամ մեղր տալիս եմ, մի քանի ժամանակից հետո, ինչ որ ժամանակ ու չեմ էլ ֆիքսել ինչքանից, եկեք կարողա դեմքին ցենց ալերգիկ ցան լինի ու ես միշտ դա կապել եմ մեղրի հետ, չգիտեմ որքանով եմ ճիշտ, դածում գուցե նույն օրվա նույն օրը նաև քաղցր ինչ որ կոնֆետ եւ բան եք երել, դրա համար դա ինչ որ ռեակցիա է տվել, բայց ամեն դեպքում կապում եմ մեղրի հետ, բայց չեմ դադարում մեղր չտալ, որտեվ շատ առողջարար է, կարծում եմ որ ժամանակին 1 տարեկանից հետո իհարկե կարելի է արդեն մեղր տալ, անգամ նախընտրել է քան շաքարավազը, եթե մայրը նկատել է կոնկրետ մեղրից որևէ ռեակցիա, կարելի է արդեն դիմել մանկաբուժին, որտեվ ներկայումս կան տեստեր, հա, որոնք որոշում են կոնկրետ ինչի հանդեպ ունի ալերգիկ ռեակցիա բալիկը։ Իհարկե նաև եղել է չարաշահում քաղցրի հետ կապված, կարող է եւ համընկել է ուրիշ բանից, օրինակ շոկոլադը նորից մինչեւ 3 տարեկան նախընտրելի չի։ Ես լսել եմ, որ ցանկացած օրգանիզմին 2 տարեկանից սկսած դա անհրաժեշտ է շոկոլադ, որովհետեւ չեմ հիշում ինչու, բայց հիշում եմ, որ անհրաժեշտ է եւ ինչու։ Թողնենք մասնակցել։ Անհրաժեշտ է չեմ կարծում, բայց մինչեւ 3 կարծում եմ պետք է սահմանափակել, որովհետեւ ակնհայտ է նրա գրգռող ազդեցությունը նյարդային համակարգի վրա, այսինքն դա անգամ կարող է փոխել վարքագիծը, բալիկը դառնում է դյուրագրգիր, կմահաճ։ Բալիկը դառնում է դյուրագրգիր նույնիսկ այն ժամանակ, երբ նա չի ուզում ուտել ինչ որ միրգ, բանջարեղեն կամ ընդհանրապես թեկուզ իր ճաշը, եւ անընդհատ ծնողը համոզում է կերկեր, ինչպես անել նման բալիկների հետ, ովքեր չեն սիրում ուտել։ Ուստի դառնում է սննդային կռիվներ տանը։ Ուրեմն կուզենայի նշել, որ 1 տարեկանից հետո բոլոր բալիկների մոտ դա եւ դա նորմալ է, լինում է ախորժակի նվազեցում, դա նորմալ երևույթ է եւ բոլորի մոտ դա լինում է, որոշ ծնողներ դա շատ հեշտ թեթև տանում են եւ խնդիր չի առաջանում, որոշ ծնողներ ֆիքսվում են, հա, կենտրոնանում են այդ խնդրի վրա, երեխան զգում է, որ դա խնդիր է եւ ուզենալով ավելի ուշադրության կենտրոնում լինել, դա իրոք դառնում է խնդիր։ Ուրեմն ֆիքսվել դրա վրա պետք չի, դա նորմալ երևույթ է։ Եթե նշված ինչ-որ սննդատեսակներից բալիկը օգտագործում է, ինչ որ մի բան չի ուտում, ոչինչ, դա թողեք, որոշ ժամանակ անց նորից առաջարկեք համբերատար։ Եթե բալիկը աճ զարգացումը նորմալ է, որևէ անհանգստանալու խնդիր չկա։ Իրեն, իսկ Աշոտիկը ունի նման խնդիրներ, որ ինչ որ մրգից հրաժարվի կամ բանջարեղենից որևէ։ Կարտոֆիլային պյուրե չի սիրում եւ չեմ էլ պարտադրում, չեմ էլ ստիպում, որովհետեւ եթե օրգանիզմը ցանկություն չունի, պահանջ չունի, ուրեմն չունի։ Կարծում եմ շատ բան չի կորցնում, եթե չուտի կարտոֆիլային պյուրե, ուրիշ ամեն միրգ բանջարեղեն ուտում է։ Մրգերից պահը գալիս է, ինչ որ մի միրգ առաջարկում եմ, չի ուզում, բայց հաջորդ օրը կարող նույն միրգը ուզենա, դա արդեն ըստ իր ցանկության, ըստ իր կմահաճույքի, ես չեմ ֆիքսվում դրա վրա, որովհետեւ ընդհանուր առմամբ խնդիր չունեմ ուտելու հետ։ Իսկ ասում են, թե յուրաքանչյուր երեխա պետք է ուտի հենց իր տարածաշրջանում աճող միրգ եւ բանջարեղենը։ Ասում յուրաքանչյուր մարդ պետք է ուտի իր տարածաշրջանում աճող միրգ ու բանջարեղենը, ես տալիս եմ եւ մեր տարածային շրջանային մրգերը եւ նաեւ տալիս եմ նու բանան, կիվի, աշխատում նաեւ այդպես ցիտրուսային, որտեղ մենք այնպես վիտամին C մրգի մեջ չունենք։
Իսկ իրեն ու Աշոտիկը ուտում է յոգուրտներ, որը շատ հիմա տարածված է եւ այսպես բոլոր երեխաները շոկոլադով, մրգով, տարբեր տեսակի յոգուրտներ գոյություն ունեն։ Այո, ես տալիս եմ յոգուրտներ, բայց նայում եմ, որպեսզի ժամկետը պահպանման եւ արտադրման լինի մաքսիմալ կարճ։ Այսինքն ես հիմա չեմ ասի, որ ֆիրմային յոգուրտ եմ տալիս, այլ ասեմ տեղական, եւ տալիս եմ ինքը կարծեմ ունի 1 շաբաթվա պահպանման ժամկետ, ես կարծում եմ, որ կաթնամթերքը ընդհանրապես 1 շաբաթից ավել չի պահպանվում, հա, մաքուր կաթնամթերքը, դա համար դրանից ելնելով հենց այդ արտադրանքն եմ տալիս հենց այդ ֆիրմային։ Արդյոք կարևոր է երեխայի աճի համար կամ ընդհանրապես զարգացման յոգուրտները, որ մենք այսքան շատ տալիս ենք հիմա երեխային։ Նախ յոգուրտ կարող է համարվի մի սննդատեսակ, որի պահպանման ժամկետը իրենը շատ ճիշտ նշեց, 2 շաբաթից ավել չի։ Եթե դա ավել է, դա ուղղակի քաղցր, ինչ-որ դեսերտ է, ոչ յոգուրտ։ Ուղղակի խնդիրը նրանն է, որ յոգուրտները շատ անգամ ավելացնում են յոգուրտներին շատ քանակությամբ շաքար։ Խնդիրը դա է, այսինքն երեխան չափից շատ շաքար է ստանում, որի կարիքը նա չունի։ Մի բան էլ կուզենայի անպայման նշել, Իրենը ասաց, որ շատ շուտ է տվել նարինե, հա? Այո։ Նարինեն որպես ընդամթեր կարելի է տալ, կլինի նարինե, թե ուրիշ թթվային խառնուրդ, թե մածուն, թե կիֆիր, թե յոգուրտ, իրենք նույն շարքից են, ոնց որ 10 ամսեկանից շուտ տալ չի կարելի, մեզ մոտ կա այդպիսի, հա, համոզմունք Հայաստանում, որ առանց նարինեի բալիկը չի աճի, աղիները չեն ձևավորվի։ Նույնիսկ 6-7 ամսականից արդեն սկսում են հատկապես տատիկներն համոզել, որ դա շատ առողջարար է եւ պարտադիր։ Առողջարար է։ Խնդրեմ, 4 ամսականից է նույնիսկ թվում։ Առողջարար է, սկսած 10-11 ամսականից ոչ շուտ։ Լավ։ Մամա, ոչ։ Մի հատ հարց ինձ շատ հետաքրքրում է։ Աղը որքանով վնասակար կարող է լինել երեխային։ Աղը։ Այո, շատ բյուրեների մեջ, օրինակ, մինչև 8-ին ամսական արգելում են ընդհանրապես աղդն։ Դա իհարկե շատ ճիշտ մոտեցում է։ Եվ մինչև 6, մինչև 7, 8, հա, ամսական ցանկալի չի ընդհանրապես աղ ավելացնել սննդին։ Երեխան ինչպես սովորի, այնպես էլ կգնա, այսինքն դա մեզ է թվում անհամ, երեխան չգիտի համը, նա այդպես կսովորի, իսկ հետո պետք է սնունդը սարքել այնպես, որ մեզ թվա մի քիչ անհամ, որովհետև մենք հարմարացնում ենք մեր ճաշակին, իսկ երեխայի համար դա շատ անգամ լինում է շատ։ Դրա համար եւ շաքարի քանակից շատ եւ աղի պետք է խուսափել, պետք է միշտ սահմանափակել։ Քանի որ խոսքը գնաց սննդի եւ քնելու մասին, անպայման կուզենայի նշել, որ քնածնել երեխային շշով, հա, այսինքն շշի մեջ լինի կաթ կամ մեկ ուրիշ քաղցր ըմպելիք, հյութ, թե, չգիտեմ, տալ եւ երեխան շշով քնի, դա շատ սխալ մոտեցում է, որը բացի նրանից, որ ավելորդ քաղցր ենք մենք տալիս երեխային, դա շատ վատ է ազդում երեխայի ատամների առողջության վրա։ Այո, մենք ատամների մասին անցյալ հաղորդմանը խոսեցինք եւ նա ասեց, որ չի կարելի շիշը երկար տալ երեխային եւ նաեւ ծծակը։ Իսկ Աշոտիկը համենը, քանի որ ինձ բոլորը ասում են, որ կաթը շատ առողջարարի, ես ինքս ընդհանրապես կաթնամթերք չեմ օգտագործում, ես հակված եմ նրան, որ նա անդադ կաթ խմի։ Եվ գիշերներն են։ Եվ գիշեր, չէ, գիշեր չէր արտնանում։ Քնելուց առաջ կաթը շշով տալիս էի, մոտ մի ամիս է ինչ չեմ տալիս, ու շատ գոհ եմ, որ չեմ տալիս, դա նաև չէի տալիս նրա համար, որպեսզի պամպերսից լրիվ կտրեմ գիշերը, իսկ կաթը ես արդեն գտնում եմ, ես իրան եթե բաժակով կաթ եմ տալիս, նա չի խմում, որովհետև իրան դուրս չի գալ, շատ քիչ է խմում, իսկ շշով, ասենք, բավականին շատ խմում, ու ասես ինչ լավ է, լավ կալցի ստացավ, քնեց, բայց հիմա արդեն մտածում եմ, որ ավելի լավ է, չգիտեմ, այդ կալցին ինչ-որ ուրիշ բանով փոխարինվի, քան այդ անդադ այդ շիշը, սոսկեն, չգիտեմ, ծնոտը եւ այլն, դա ամեն շատ։ Իզուր չմնաց։ Եթե կարելի է, ես ավելացնեմ, որ 1 տարեկանից հետո կաթի քանակը օրական, հա, ներառյալ այն կաթը, որը ավելացվում է շիլաների մեջ, հա, շիլաները պատրաստելիս 500 մլ չպետք է գերազանցի, որովհետև դրա արդեն ավել քանակը 500 մլ-ից ավել
նպաստում են նրան, այո, որ որոշ նյութեր վատ են յուրացվում, հատկապես երկաթը, և դա բերում է սակավարնության խնդրին։ Շատ շնորհակալ եմ մասնագիտական ճիշտ խորհուրդների համար, շնորհակալություններ են։ Իմ շատ սիրելի հեռուստատիտողներին կցանկանայի ևս մեկ անգամ շեշտել, որ ճիշտ սննդակարգը կապահովի ձեր երեխային ամուր առողջություն։ Եղեք հետևողական, կհանդիպենք։ Շնորհակալություն Անուշիկին և այսօրվա հաղորդման մասնավորապես Անուշիկի բաժնի ընթացքում մենք հասկացանք, թե ինչպես պետք է սնվել մանկիկները, այսինքն ճիշտ սնունդի մասն է խոսքը գնում, ինչը քեզ ընդհանրապես պետք չէ, Գրիգոր։ Մեծերն էլ կարծում եմ, այո, պետք է ճիշտ սնվել, բայց եթե մարդը շատ է ուտում, ոչինչ չկարող փրկել։ Շնորհակալություն ձեզ, որ մեզ հետ եք այս ամբողջ ընթացքում, 1.5 ժամվա ընթացքում։ Հուսանք, որ այն բոլոր դրական լիցքերը, որոնք մենք հավաքել էինք այստեղ, կարողացանք տեղափոխել ձեր տները, կհանդիպենք արդեն հաջորդ հաղորդման ընթացքում։ Եվ ես ձեզ առաջարկում եմ յուրաքանչյուր աշխատանքային օր ձեր առավոտը սկսել մեզ հետ, յուրաքանչյուր աշխատանքային օր, բարե մենք ենք եթերում է, կհանդիպենք։ Հաջողություն։ Առողջ։ Այ, նորից։ Կուտը կուլ տվեց սաղին։ Դա նորմալ երևույթ է։ Առողջություն։ Նորից աս։ Զվարճալի նյութերը ֆորշի կլիպն է ասկսում, կներեք։ Ակը ծարկեցի։